Նախ, առաջին հերթին երբ սկսվեց այս կալցիո օպերացիայից ոչ մեկ չէր ուզում խոսել։ Կալցիո օպերացիան ժողովուրդ 1878 թվականից է եղել, երբ ռուսական բանակը մտավ Էրզրում եւ պայթեցրեց Սուրբ Կիրակոս ամենամեծ եկեղեցին, իսկ դիմացը կանգնած էր Արնախում հայի արյունով շաղված Լալի Փաշայի մզգիթը, որ հատուկ հայի արյունով էր շաղված, մինչև այսօր կանգուն է։ Ռուսները պայթեցրեցին եւ դուրս եկան։ Եվ այս կալցիո օպերացիան այսօր գնում է շատ հետաքրքիր է, որ մեր ձեռքերով, հայի ձեռքերով։ Իսկ այսօր կալցիո չի արդեն, պետլյա է։ Կախաղան են տանում։ Եվ պիտի միակ դեղամիջոցը հետ գամ նորից հայ զինվորի ասածով, ամենամեծ հայ զինվորի, ինձ համար, իմ կուրքի, Գևոր Չաուշի խոսքերով, մենք կհաղթանակենք այն ժամանակ, երբ որոշենք ազգովի մեռնել։ Այսինքն, երբ կորոշենք ազգովի պայքարել եւ հաղթանակել։ Շատ ցավալի է, որ դավաճանը մտերիմից չի կարողանում հարազատից տարբերել այս ժողովուրդն այսպես։ Այսօր ինձ մի հատ Բարսացիչյան գնդապետ ասում է, եթե ռուսները չլնեին, մենք չենք հաղթանակելու։ Հենց այսօր վատացել է մահավոր, չի իհարկե լավ չարեցի մեր եմ քրֆել, բայց այլ ընտրանք չունեի։ Այլ ընտրանք չունեի, ինչես կեղծում իմ ընկերներիս նահատակությունը, ինչես պղծում իմ արածը։ Ասում են բոլոր նշանավոր հերոսներին գնդակահարվել են ռուսների կողմից ժողովուրդ։ Ով խփեց Թաթուլին, ով խփեց Արտուրին, Սիմոնին, որ մեկին, թվարկեն բոլորին։ Երբ ես Շուշի նստած էի ժողովուրդ, 260 տղա էր նստած, ամենակամակոր ընտիր տղաները, սրանց մասին ոչ մեկ չի խոսում, բռնա դատվածի է, քառատվածի, մեխում դրանը վառում էին, այ ժողովուրդ, այդ քո սիրելի ռուսը։ Ես իմ խոշտանգումների մասին չեմ ուզում խոսել։ Երբ պիտի կարողանաք դավաճանը յուրայինից տարբերել։ Եվ մեկ էլ ուզում եմ ամենանշանավոր խոսքը վերջացնել, Թումանյանի չի նշանած, ասելիքը շատ է, քանի որ շատ երկարեց։ Ես ոչն եմ ընկել, չեմ ուզում գլուխ դառնալ։ Թումանյանն ասում է, խնձորը միջից է փտած, միջից պիտի մաքսենք։ Տղերք, մնացել է մեր ուսերին, պիտի այստեղ միջից մաքսենք, ուզենք, չուզենք։ Թե չէ մեր տղերքը, մեր երեխեքը սահմանին կխփեն, սրանք օլուխ սատկում են, ոչ էլ կարող են պատասխան տալ։ Ամենադժվար բանը, ամենանհասկանալի բանը գիտեք որն է ժողովուրդ, մարդկային տեսակը։ Երբ մարդու էկն ու որցը չի տարբերվում։ Այսօր մեր իշխանություններն այդ կարգի են։ Ոչ մեկը սկսած վարչապետից, թե նախկինից, թե արտգործնախարարից, ոչ պատմության դաս գիտեն, մեր աշխարհագրություններ չգիտեն։ Կարծես թուրքական դեսպանիկ կցորտ լինի։ Ժողովուրդ, ուզենք թե չուզենք, ես իմ մահվան բոլոր տեսակները սիրում եմ, բայց ամենաշատ վախենում եմ էժան մեռը լնելուց։ Մեռիր այնպես, որ մահը ծառայե հայրենիքիդ։ Ես ուզում եմ մետ անել, ես հարատև չեմ, բայց անպատվապես մահից եմ վախենում։ Բերեք կանգնեցնենք ես ամեն ինչին, խաբեություն է, ամեն ինչ ենք, բերեք դնենք կողք, կողքի տեսնենք ինչ են կանում, արողներն էլ էս այստեղ, սուս կանգնած եք, լուր, մի շարքի վրա, կանեք, մտավորական նենա, որ իր մտքի զինվորը պտի լինի, ձեր դիմաց կանգնած են, զինվորներ, որոնք մտավորական են, տարբերվում են, չէ՞, ավազակը զինվորից, քիչ առաջ ով էր, հա, Տիգրանը կարծեմ, ասեց ես մանվելին, դե արին մանվելից տարբեր, տարբերվում ես տեսքից եւ համազգեստից, հետո ինչ որ անունը նույնն է, ասելիքս կհասկնաք, իրավունքս ինչ ուզում եք ասեք, ինչ ուզում եք արեք, իսկ մնացածը, որ դուք թվարկում եք Ավետիք ջան, դրանք նժդեհը լավ ասում, հայի կտրված ձեռքն է, որով թշնամին ապտակում են մեզ, Միկոյանն էլ, ինչա Ջորի Բալայանն էլ, անաստված, չգիտեմ, Միշանն էլ, չէ, սենց իրար հերթին ես ենք, դուք բազուկից խոսացեք, որովհետև ավազակին տվեցինք հերոսի կոչում, իսկ ստեղ նստած են ժողովրդական հերոսները, որի տեղը ժողովուրդը չգիտի, որտեղ պղծել են պատմությունը։